Գյումրու մաքսատանհարակից տարածքում մեծ քանակությամբ չմաքսաձեռնված մեքենաներ կան։ Հերթում մարդիկ սպասում են օրերով։ Նման մեծ ծավալի ներգրումները իհարկե սպասված չէին։ Նման հոսքով պայմանավորված կուտակումներ են ոչ միայն հյուսիսային, այլև հանրապետության մյուս մաքսատներում։ Ծավալների նման մեծացումը պայմանավորված է ԵԱՏՄ երկրներից ավտոմեքենաների վերարտահանմամբ։ Այս մասին Գյումրի կատարած այցի ժամանակ նշեց պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը։ Հիմա օրինակ օրական 200-ից ավել տարածման հայտարարագիր է գրվում Գյումրու մաքսատան վրա, օրը 200-ից ավելի մաքսաձեռնման պրոցես է սպասարկում, այսինքն հսկայական մեծ հոսքա, որը նախկինում չենք ունեցել։ Այստեղ այցելել եմ նաև մաքսատուն, տեսել եմ հերթը, հերթը պայմանավորված է նաև նրանով, որ մենք գիտենք, որ ժամանակին հաշվի առնելով նաև Գյումրի քաղաքի շահերը, որոշել ենք, որ ավտոմեքենաների մաքսաձեռնման պրոցեսը պետք է տեղի ունենա Գյումրիում և հերթերից պետք չի զարմանալ նման դեպքում, որ ամբողջ ծավալը գալի կուտակվում է։ Իհարկե վերջի ամիսներին այնքան շատացա, որ մենք ժամանակավոր թե արևելյան մաքսատանը Վանաձորում կազմակերպեցինք պրոցես, թե Երևանում, հիմա կրկին, այսինքն այնտեղ էլի հոսքերի հետ կապված խնդիրներ առաջացավ, և հիմա Գյումրիում բնականաբար մեծ հերթեր են, այո, կապված է նաև նրա հետ, որ ԵԱՏՄ որոշ երկրներ, այնուհետև ապրանքները վերարտահանվում են։ Ռուստամ Բադասյանի խոսքով մաքսաձեռնման արագություն ապահովելու ու կուտակումներից հնարավորինս խուսափելու համար այժմ նպատակ կա համագործակցել Գյումրու համայնքապետարանի հետ, որ մաքսատան հարևանությամբ տարածքների վարձակալման մրցույթ հայտարարվի, որպեսզի հենց տեղում հնարավոր լինի բեռնաթափման գործընթաց իրականացնել։ Ամեն ինչ անում ենք նրա համար, որ կարողանանք սպասարկենք, բայց չեմ կարծում, որ Գյումրիից այդ պրոցեսի տեղափոխումը լավ լուծում է։ Որոշ մաս արևելյան էր գնացած, որոշ մաս Երևան, Երևանից հիմա բերեցինք նորից Գյումրի, որովհետև Երևանում նաև այլ ներմուծողների հետ մոտ էր խնդիրները առաջացել, և հիմա նաև համայնքի հետ պետք է համագործակցեն Գյումրու, որ մաքսատանը հարակից տարածքում եւս մրցույթներ հայտարարվեն, որպեսզի այդ տարածքում եւս հնարավոր լինի ըստ էության մաքսաձեռնման պրոցես բեռնման, բեռնաթափման պրոցես կազմակերպել, և դա իհարկե ծավալը չի կրճատի, բայց ծավալի սպասարկման վրա ծախսվող ռեսուրսը եւ ժամանակը կկրճատի։ Մտահոգիչ է իրավիճակը թմրանյութերի ապօրինի շրջանառության մասով, պետական եկամուտների կոմիտեի նախագահի խոսքով վերջին շրջանում դեպքերի աճը գրանցվում։ Մտահոգիչ է պատկերը, բավական, բնականաբար պետք է հասկանանք, որքաննա, որը տեղի ունենում սահմանային անցման կետով, որքաննա, որը տեղի ունենում սահմանային անցման կետը շրջանցելով, ամեն դեպքում խիստ մտահոգիչ է իրավիճակը, որովհետև բավական մեր տպավորությամբ բավական շատացել է թմրանյութերի ներկրման փորձերը, թե փոստային առաքանիների միջոցով, որի մասով եւս անընդհատ հայտնաբերումներ ունենում ենք, թե սահմանային անցման կետերում թաքցված եղանակով, թե մանավանդ շրջանցելով սահմանային անցման կետերը։ Նշենք, որ 2022 թվականին թմրամիջոցների ապօրինի շրջանառության արձանագրված դեպքերը 2021-ի համեմատ աճել են շուրջ 76%-ով, իսկ իրացնելու նպատակով դեպքերը 95%-ով։ Տիգրանուի Գուրգինյան, Խան Հովանեսյան, Նաիրա Մկրչյան, այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հեռախոսազրույցի ընթացքում քննարկվել է Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում շարունակվող հումանիտար ճգնաժամը։ Այս համատեքստում վարչապետ Փաշինյանն անդրադարձել է մարտի 5-ին Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված ահաբեկչական գործողությանը և դրա հետևանքներին։ Լեռնային Ղարաբաղում ճգնաժամի հաղթահարման համատեքստում վարչապետը կարևորել է Ռուսաստանի Դաշնության կողմից հասցեական արձագանքը։ Մտքեր են փոխանակվել նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ։ Քննարկվել են 20 թվականի նոյեմբերի 9-ի, 21 թվականի հունվարի 11-ի, նոյեմբերի 26-ի և 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի առաջնորդների երկկողմ հայտարարությունների իրականացմանը վերաբերող հարցեր։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանին այսօր ներկայացվել է պետական վերահսկողական ծառայության 22 թվականի գործունեության հաշվետվությունը։ ՊՎՑ ղեկավարը եւ նրա տեղակալները զեկուցել են հաշվետու տարում կառույցի կողմից կատարված աշխատանքների մասին։ Մասնավորապես տեղեկատվությունը ներկայացվել 22 թվականի իրավական ապահովման եւ օրինականության, պետաիրավական, տնտեսական, սոցիալական, տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների, գնումների գործընթացների, ստուգումների, ինչպես նաեւ ռիսկերի գնահատման ու վերլուծության ոլորտներում իրականացված 43 ուսումնասիրությունների եւ 201 մշտադիտարկումների արդյունքների վերաբերյալ։ Ներկայացվել են նաեւ Հայաստանի վարչապետի կողմից տրված հանձնարարականների կատարման նկատմամբ վերահսկողության արդյունքները։ Նշվել է, որ պետական վերահսկողության ծառայության իրականացրած վերահսկողական միջոցառումների արդյունքում նախաձեռնվել է 77 քրեական վարույթ կոռուպցիոն եւ այլ բնույթի հանցագործությունների գծով։ Զեկուցվել է, որ արձանագրված խախտումների հանրագումարը կազմել է շուրջ 32 միլիարդ դրամ, որից պետական բյուջեի վերականգնվել 127 միլիոն դրամ։ Քաղաքացուն է վերադարձվել 13.7 միլիոն դրամ։ Մնացած մասով քրեական վարույթներն ընթացքի մեջ են։ 22 թվականին քաղաքացիներից ստացվել է շուրջ 590 հանրագիր, 21 թվականի համեմատաճը կազմել է շուրջ 43%։ Նշվել է, որ պետական վերահսկողության ծառայության գործունեության արդյունավետության բարձրացման շրջանակում իրականացվել են կառուցվածքային փոփոխություններ, որոնք թույլ կտան վերահսկողության իրականացնել նաև հարկային, մաքսային և տեղչական ոլորտներում։ Մշակվելու շրջանառության մեջ է դրվել պետական վերահսկողական ծառայության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը։ Շենքային պայմանների բարելավման միջոցառման շրջանակում ավարտվել են վերակառուցման, հիմնանորոգման, նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման աշխատանքները։ Շինարարության մրցույթը նախատեսվում է հայտարարել այս տարի։ Զեկուցվել է, որ ՊՎՑ բյուջեի կատարողականը կազմել է 93%։ Անդրադարձ է եղել նաև պետական ծրագրերի արդյունավետության նկատմամբ վերահսկողության հարցին։ Վարչապետը կարևորել է ոլորտի շարունակական բարեփոխումները եւ վերահսկողական միջոցառումների արդյունքում արձանագրված խախտումների վերացման վերհանված խնդիրների լուծման ուղղությամբ հետևողական աշխատանքը։ Այս համատեքստում Նիկոլ Փաշինյանն ընդգծել է համակարգային մոտեցման եւ միջգերատեսչական ակտիվ գործակցության անհրաժեշտությունը։ Խորհրդակցության արդյունքներով կառավարության ղեկավարը հանձնարարականներ է տվել պատասխանատուներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռասմուսեն Գլոբալ միջազգային քաղաքական խորհրդատվական կազմակերպության հիմնադիր նախագահ եւ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենին եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Նիկոլ Փաշինյանը եւ Անդերս Ֆոգ Ռասմուսենը ջերմությամբ են հիշել սույն թվականի փետրվարի 18-ին Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում ունեցած հանդիպումը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանային զարգացումների եւ անվտանգային մարտահրավերների շուրջ։ Քննարկվել են հարավային Կովկասում անվտանգությանն ու կայունությանը վերաբերող հարցեր։ Երկուստեք կարևորվել են այդ ուղղությամբ շարունակական ջանքերը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Բահրեյնում մասնակցել է միջխորհրդայանական միության վեհաժողովին, որը նվիրված է խաղաղության եւ անվտանգության հարցերին։ Բահրեյնի մայրաքաղաք մանամայում է 136 երկրից ավելի քան 1700 պատվիրակ։ Ելույթ են ունեցել 6 տասնյակից ավելի խորհրդարանների ղեկավարներ։ Համաժողովն ընդգրկում է միջխորհրդայանական միության բոլոր կանոնադրական մարմինները, ներառյալ կառավարիչների խորհուրդը, մշտական հանձնաժողովները, խորհրդականների, մարդու իրավունքների եւ մերձավոր արևելքի հարցերով հանձնաժողովները, ինչպես նաեւ կին խորհրդարանականների եւ երիտասարդ պատգամավորների ֆորումները։ Ընդհանուր քննարկումների առարկան հիմնականում խաղաղ գոյակցության եւ ներառական հասարակությունների խթանման համատեքստում է։ Օրակարգային է նաեւ անհանդուր ժողականության դեմ պայքարին վերաբերող ազգային օրենսդրությունների առանձնահատկությունների ներկայացումը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակին, մասնավորեցնելով ադրբեջանական ագրեսիայի հետևանքով առաջացած Լաչինի ճգնաժամին առնչվող խնդիրները։ 2021 թվականի մայիսի 12-ից հարևան Ադրբեջանը խախտել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ ապօրինաբար օկուպացրել է մոտ 150 քառակուսի կիլոմետր տարածք։ Չնայած դժվարություններին, մեր նպատակն է համագործակցել կայուն աշխարհ կառուցելու գործում։ Ոմանք ասում են, որ Հայաստանը ձգտում է ընդլայնել իր տարածքը։ Թույլ տվեք բացարձակ պարզություն մտցնել։ Հայաստանը տարածքային պահանջներ չունի իր հարևաններից և ոչ մեկի նկատմամբ։
Պատմեմ Լաչինի միջազգի շրջապակման մասին, որը Հայաստանն ու աշխարհը Լեռնային Ղարաբաղին կապող միակ ճանապարհն է, որը 1000 տարուց ավելի բրակեցված է էթնիկ հայերով։ Շրջապակումը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության կոպիտ խախտում է։ Հայտարարության մեջ ասվում է. Ադրբեջանական Հանրապետությունը երաշխավորում է քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների անվտակ տեղաշարժը երկու ուղություններով՝ Լաչինի միջանցքով։ Այդ ճանապարհը քաղաքացիական և այլ տրանսպորտային միջոցների համար անասանելի 2022 թվականի դեկտեմբերի 12-ից և արգելափակված է տասնյակ ադրբեջանցի գործակալների կողմից, որոնք քողարկում են բնապահպանական ակտիվիստներ անվան տակ։ Լեռնային Ղարաբաղում բնակվող շուրջ 120,000 էթնիկայի մնացել է առանց առաջին անհրաժեշտության ապրանքների և ծառայությունների։ Նրանք զրկված են կենսական նշանակության դեղորայքից և բժշկական օգնությունից։ Էլեկտրաէներգիա և գազի մատակարարման խափանումները հանգեցրել են սարսափելի դժվարությունների։ Գիշերներ շարունակ Լեռնային Ղարաբաղի բնակիչները ենթարկվում են ադրբեջանցիների կողմից բարձր հնչեցող քրոնական կոչերի, իսկ նրանց տները լուսավորում են լուսարձակներով։ Վերջերս Ադրբեջանը կեղծ տեսանյութ էր հրապարակել, որտեղ իբր Հայաստանը զենք է մատակարարում Լեռնային Ղարաբաղին։ Ցավոք, Ադրբեջանը չի սահմանափակվում ապատեղեկատվության տարածմամբ և վեր է նկարագրված հետապնդումներով։ Ընդամենը մի քանի օր առաջ, մարտի 5-ին, Լեռնային Ղարաբաղի ոստիկանության 3 աշխատակից սպանվեց, ևս մեկը վիրավորվեց Ադրբեջանի հրամանով նախապես ծրագրված դարանակալման հետևանքով։ Հարգելի գործընկերներ, ես հարցնում եմ, միթե սրանք էթնիկ զտումներ չեն։ Մարդկանց դեմ ուղղված ռասայական և կրոնական հողի վրա իրականացվող անհարդուրժողականությունը, բռնությունը չպետք է արդարացվեն։ Ըստ Նելսոն Մանդելայի ոչ ոք չի ծնվում ատելով մեկ այլ մարդու նրա մաշկի գույնի կամ ծագման կամ կրոնի պատճառով։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը շրջապակման հարցում միջոցներ է կիրառել Ադրբեջանի դեմ։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը շտապկոչ է արել վերացնել այն։ Amnesty International կազմակերպությունը, Եվրոպական միությունը և Հելսինկյան հանձնաժողովը միմյանցից անկախ կոչ են արել անհապաղ դադարեցնել շրջապակումը։ 2023 թվականի փետրվարի 22-ին ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը որոշում կայացրեց, որ Ադրբեջանը պետք է ապահովի անարգել տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Առանձին վճռով դատարանը միաձայն մերժել է Ադրբեջանի անկեղծ պնդումը, թե Հայաստանն ականներ է տեղադրել։ Ադրբեջանի իշխանությունները պնդում են, որ Լաչինի միջանցքն ապաշրջապակված է, սակայն դաժան իրականությունն այլ բան է ասում։ Եզրափակելով ես խորապես հավատում եմ, որ ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը, մարդու իրավունքների հանդեպ հարգանքը և խաղաղ գոյակցությունը այն հիմնասյուներն են, որոնց վրա մարդկությունը պետք է ապրի խաղաղության և ներդաշնակության մեջ։Երկու կողմերը վստահաբար կարիք ունեն հանրությանը նախապատրաստելու խաղաղության։ Հայաստանի կառավարությունը հստակ ընդունել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը տարածքային խնդիր չէ, այն ժողովրդի իրավունքի և անվտանգության հարց է։ Խաղաղությունը չի կարելի կառուցել շրջափակումների, ճնշումների և ծայրահեղական առավելապաշտական մոտեցումների վրա։ Հակամարտությունը կարելի է լուծել միայն փոխզիջումների, բանակցությունների և հաշտեցման իրական ջանքերի միջոցով։ Եվրամիություն Հայաստան խորհրդարանական գործընկերության կոմիտեի 3-րդ նիստին մասնակցելու համար մարտի 8-ից 10-ը Բրյուսելում էին Հայաստան Եվրամիություն խորհրդարանական գործընկերության կոմիտեի անդամները։ Նիստը վարել են կոմիտեի համանախագահներ Մարինա Կալյուրանդը եւ Արման Եղոյանը։ Մարինա Կալյուրանդն ընդգծել է, Եվրոպական միությունը ողջունում է Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ ընթացող ջանքերը եւ ցանկանում է օժանդակել այս զարգացումներին։ Դրական է գնահատվել ավերիչ երկրաշարժից տուժած Թուրքիային Հայաստանի ցուցաբերած մարդասիրական օգնությունը։ Կոմիտեի համանախագահներ Արման Եղոյանը եւ Մարինա Կալյուրանդը փաստել են, վերջին 1 տարվա ընթացքում առավել ամրապնդվել են Հայաստան-Եվրամիություն գործընկերային կապերը։ Արման Եղոյանի խոսքով այս հանգամանքն ակնհայտ է դարձել հարավային Կովկասի անվտանգային հարցերում Եվրամիության էլ ավելի ներգրավմամբ։ Կարևորվել է Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության երկամյա տեղակայումը Հայաստանում։ Թողել է կոմիտեի հայտարարություն, այսինքն Եվրախորհրդարանական պատվիրակության և Հայաստանի Հանրապետության պատվիրակության համատեղ հայտարարությունը Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ընթացիկ իրավիճակի մասին, որտեղ իթիվս այլ հարցերի նաև անդրադարձ է կատարվել տարածաշրջանային խնդիրներին, մասնավորապես Ադրբեջանի հետ հարաբերություններին, մասնավորապես մի շարք կետերով նախ դատապարտվել է Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ սեպտեմբերին, Հայաստանի վրա Ադրբեջանի հարձակումը, մտահոգություն է հայտնվել Ադրբեջանի կողմից հայկական մշակութային ժառանգության
բղծման դեպքերի վերաբերյալ, Լաչինի միջանցքի վերաբերյալ կհայտարարության մեջ կոչ անհապաղ հետևել արդարադարձության միջազգային դատարանի որոշ միջանկյալ միջոցի կիրառմանը և բացել անել ամեն ինչ, որպեսզի միջանցքը բացվի, արտադատական սպանությունների դեպքը անցած տարի սեպտեմբերին տեղի ունեցած ռազմագերիների սպանությունները, դրանց նկարահանումը և տարածումը ևս այդ մասին անդրադարձ է եղել ու խստորեն են դատապարտվել այս հայտարարության մեջ, բռնի անհետացման դեպքերի մասին ևս խոսք կա, մենք գիտենք, որ կան ռազմագերիններ, ովքեր անհետացել են և նրանց մասին տեղեկություն չկա։ Արման Եղոյանը եվրոպացի գործընկերներին տեղեկացրել է. Եվրամիություն Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկումը ըստ գրաֆիկի ընթանում է։ Նախատեսվում է, որ համաձայնագրի իրականացման աշխատանքները կավարտվեն 2026 թվականին։ Հայաստանի կողմից համաձայնագրի հաջողությամբ իրականացման հանգամանքը փաստել են եվրոպացի պատվիրակները։ Հայ խորհրդարանականները հանդիպումներ են ունեցել եվրոպացի գործընկերների հետ, քննարկվել են երկուստեք հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Հատկապես այս ժամանակաշրջանում ներքին ցանկացած ցնցում Արցախի համար կարող է գործանարար լինել, և նախագահն իր լիազորությունների շրջանակներում բացառելու է նման իրավիճակները։ Նախագահը քանիցս հրապարակավ անդրադարձել է իր հրաժարականի թեմային, և նրա ասածները մնում են ուժի մեջ։ Այն է, ինքը հրաժարական կտա առաջինիսկ հնարավորության դեպքում, երբ ստացվի ապահովել բնականոն իշխանափոխությունը և խուսափել վտանգավոր ցնցումներից։ Արայիկ Հարությունյանը որևէ նպատակ չունի այսպիսի ծանր պայմաններում խուսափելու ստանձնած պատասխանատվությունից, ասել է Ավանեսյանը։ Անդրադառնալով Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ հարաբերությունների հարցին, նա հավաստիացրել է, որ շարունակվում են աշխատանքային հարաբերությունները, քննարկումներն ու ըստ կարիքի բանավեճերը։ Սակայն ինչ ներքին քննարկումներ ու գործընթացներ էլ տեղի ունենան, նախագահ Հարությունյանը համոզված է, որ հայության տարբեր հատվածների միջև պարակտումն ու լարվածության աճն անընդունելի են ու վտանգավոր, ընդգծել է Արցախի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակը։ Չինաստանի ազգային ժողովրդական կոնգրեսի լիագումար նիստում երկրի նախագահ Սի Ցին-պինը քննադատեց Միացյալ Նահանգներին, որը նրա խոսքերով փորձում է ճնշումներ բանեցնել Չինաստանի վրա և կաշկանդել նրա գործողությունները։ Երկրի արտաքին գործերի նոր նախարար Ցին Գանգը երեքշաբթի օրը մամուլի ասուլիսի ժամանակ ավելի հեռուն գնաց, հայտարարելով, մեջբերում եմ, որ եթե Միացյալ Նահանգները չսեղմի իր արգելակները և շարունակի ընթանալ սխալ ուղով, ապա որևէ մեկը չի կարող ապահովել, որ շարժակազմը շարունակի ընթացքը ռելսերի վրայով։ Բայդենի վարչակազմը հաճախ է հայտարարում, որ որոնում է ուղիներ, որպեսզի Չինաստանի հետ մրցակցությունը չտանի դեպի հակամարտություն։ Նման խոսքերով վերջերս հանդես եկավ նաև Պետ դեպարտամենտի խոսնակ Նեդ Պրայսը, հայտարելով. «Մենք խոսում ենք ոչ թե ինչ-որ երկիր զսպելու, այդ երկրին ճնշելու կամ ինչ-որ բանից հետ պահելու, այլ կանոնների վրա հիմնված կարգի պահպանման մասին»։ Վերլուծաբաններից շատերն են ասում, որ վերջին օրերի ընթացքում Չինաստանի նախագահի և արտգործնախարարի կողմից հնչող հայտարարությունները սովորական երևույթ չեն և այդ մակարդակներում ավելի ճիշտ է ավելի շրջահայաց խոսքերով հանդես գալը։ Վերլուծաբաների Չեյս Բլեյզեկի խոսքերով Պեկինի և Վաշինգտոնի համար դյուրին չի լինելու լեզու գտնել, քանի որ նրանք միմյանց ընկալում են որպես սպառնալիք և միմյանց մեղադրում են իրենց ազգային անվտանգությանը սպառնալու մեջ։ Կողմերի միջև հարաբերություններում սրում նկատվեց այն բանից հետո, երբ ԱՄՆ-ն անցյալ ամիս խոցեց օդային իր տարածքով թռչող մի օդապարիկ։ Պենտագոնը պնդում է, որ այն եղել է հետախուզական թռչող սարք։ Չինաստանը շարունակում է հայտարարել, որ այն միայն հետազոտական, այսպես ասած, փուչիկ էր, որը պարզապես շեղվել էր իր ուղուց։ Հիմա կարևոր է, ասում են վերլուծաբանները, որ ոչ միայն փուչիկները, այլ նաև երկու գերհզոր պետությունները չշեղվեն խաղաղ ուղուց, և որ հանկարծ ուրիշ փուչիկ չպայթի։ Կարմիր ու կինոր դեպքերը վերջերս առողջապահության ոլորտի մտահոգություններից են դարձել, թեպետ վերջին տարիներին մեր երկրում այս վարակի մասին գրեթե մոռացել էին։ Այս պահին Հայաստանի Հանրապետությունում գրանցվում են կարմիր ու կինոր դեպքեր, մենք ունենք լոկալ բռնկում, տեղային բռնկում, դա համատարած բնույթ չի կրում, և բոլոր այն դեպքերը, անգամ եթե մարզերում մենք ունենք դեպքեր, կապված են առաջնային օջախի հետ։ Այս պահին ձեռնարկում են բոլոր միջոցառումները, որպեսզի բռնկումը տեղայնացվի և հետագա
տարածումը կանխվի։ Մինչ օրս գրանցված դեպքերի ճնշող մեծամասնությունը պատվաստում չեն ստացել։ Արտերկրից ներթափանցած վարակի օջախային բռնկումը հնարավորինս շուտ վերացնելու նպատակով վերանայվել է պատվաստումների ազգային նորացույցը։ Պատվաստումներն իրականացվում է երկու թիրախային խմբերում 12 ամսական երեխաներին, նրանք մեկ դեղաչափ պարտադիր պետք է ունենան, և 6 տարեկաներին, որոնց լրացվում է որպես խթանիչ դեղաչափ երկրորդ դեղաչափը։ Օրացույցը այսօր ճկուն է 4-ից 6 տարեկան և հորդորս բոլոր ծնողներին, եթե երեխան կոլեկտիվ է հաճախում և 4 տարեկանի շեմը արդեն հատել է, դիմեն ամբուլատոր պոլիկլինիկական կազմակերպություններ և երկրորդ դեղաչափը ստանան։ Երեխաները 5 տարեկան են, մենք գիտենք, որ ուղեցույցով 6 տարեկան մեր պատվաստում կարմրուկի դեմ, բայց ելնելով իրավիճակից երեխաներին բերել ենք պատվաստվելու։ Կարմրուկի տարածման աղբյուրը հիվանդ մարդն է։ Վարակելեությունը հասնում է 100% և յուրաքանչյուր վարակակիր կարող է վիրուսը փոխանցել 18-ից 20 մարդու։ Վարակման պահից սկսած, այսինքն էքսպոզիցիայից սկսած, կարող է տևել միջինում 10-12 օր, առավելագույնը 21 օր գաղտնի շրջանը։ Առաջին ախտանիշները դա ջերմությունն է, կարող է լինել շնչական ուղիների հարբուխային, հա, երևույթներ, կատարալներ, հաս, փրշտոց, արցունքահոսություն, շուտով կմիանակ թահոսություն, աչքերի կարմրություն, կարող են նաև աչքերի ծարտադրություն, ականջացավ, բոլոր այդ ընթացքում պահպանվում է բարձր կայուն, բարձր ջերմությունը 39 և ավելի բարձր թվերի դժվար կառավարվող։ Կարմրուկը բնորոշվում է նաև իր առանձնահատկություններից, որ լուրջ բարդություններ կարող է առաջացնել, դրանցից երկուսը հատկապես շատ վտանգավոր են։ Առաջինը, որ կարմրուկ ամբողջ իմուն համակարգի իմուն հիշողությունը կորում է, առնվազն 3 տարի է պահանջվում, որպիսի մարդը վերականգնի այդ պաշտպանողական հատկանիշները, և այս ժամանակահատվածում բավականին խոցելի է ցանկացած վարակիչ հիվանդության առումով կարող է վերցնել այդ հիվանդությունը և լուրջ հետևանքներ առաջանալ։ Կարմրուկի ախտանշաններն են արտահայտված ինտոքսիկացիա, ցան, չորհազ, ջերմություն, քթի ծարտադրություն, փորլուծություն, աչքի եղջերաթաղանթի բորբոքում, ականջի բորբոքում։ Եթե արդեն երեխան ջերմում է, ունի այդպես հարբուխային վիճակ, թեկուզ մինչև ցանավորումը, անմիջապես իմացնան տեղամասային մանկաբուժին, չսպաղվեն ինքնաբուժումով, անտիբիոտիկներին այդ պահին պետք չէ ձեռք մեկնել, պետք է կառավարել ջերմությունը հնարավորինս, ինչպես որ խորհուրդ կտա մանկաբուժը, բավականաչափ հեղուկներ օգտագործել, հա, երեխային, և չափավոր հետևել սննդակարգին, տալ դյուրամարս և թարմ պատրաստված սննդամթեր։ Այդ ամենից ապահովագրվելու համար մասնագետները հորդորում են պատվաստվել։ Առողջապահության նախարարությունը հորդորում է մեր բոլոր ծնողներին, քաղաքացիներին, եթե չունեն լիարժեք պատվաստումներ, կյանքի ընթացքում երկու դեղաչափ չունեն, միանշանակ պետք է դիմեն պոլիկլինիկական կազմակերպություններ, ամբուլատորիաներ, պոլիկլինիկաներ և իրենց հասանելի պատվաստումը ստանան։ Թե երեխաների և թե մեծահասակների պատվաստումներն իրականացվում են տեղամասային պոլիկլինիկաներում, ինչպես նաև պատվաստումային շարժական կետում, որը գործում է Ամիրյան 2 հասցեում ամեն օր ժամը 17-ից 19:00։ Մարտի 11-ին ժամը 21-ի սահմաններում Կոտայքի պարեկները Աբովյան-Երևան ճանապարհին նկատել են Մերսեդես մեքենա, որի վարորդը այն վարել է անկանոն։ Երևանի հյուսիսային ավտոկայանի մոտակայքում Մերսեդեսի վարորդը չի ենթարկվել պարեկների բարձրախոսով հնչեցրած կանգառ օրինական պահանջին և շարունակել է մեքենան անկանոն վարել։ Պարեկները հետապնդել են նրան, ինչի ընթացքում ևս մի քանի անգամ հնչեցրել են կանգառ օրինական պահանջ։ Երևանի ծառավախբյուրի փողոցում մեքենան հարկադրաբար կանգնեցվել է։ Մեքենան դուրս եկեք։ Դուրս չեմ գալիս։ Մեքենայից դուրս եկեք։ Բացեք ճանապարհը։ Մեքենայից դուրս եկեք։ Այդ տղա լսի։ Այդ տղա չի, նորից եմ կրկնում։ Այդ տղա լսի։ Այդ տղա չի։ Դու պրոբլեմ ես ունենալու։ Էլեմ կրկնում։ Այդ տղա չի։ Ճանապարհը բացեք։ Հարգանքով ենք խոսում իմաց հանդեպ։ Ինչ հարգանքի մասնան։ Ակոնք է։ Խախտում է, ինչու՞ մականում, ինչ խախտում է, մինչև գինետուն հասնել է, երթևեկում է անկանոն։ Այսինքն, աչու ձախ։ Մեքենայից դուրս եկեք։ Վերադասության կարգով կմոտենա բաժին։ Մեքենայից դուրս եկեք։ Իջեք մեքենայից։ Ես մեքենայից չեմ իջնելու։ Մեքենայից դուրս եկեք։ Իջեք հասած թերը ներկացրի փոքր։
Մեքենայից դուրս եկեք։ Ասա մեքենայից դուրս չեմ։ Օրինական պահանջ եմ ներկայացնում։ Մեքենայից դուրս եկեք։ Չեմ գալիս մեքենայից։ Օրինական պահանջ եմ ներկայացնում։ Ինչի՞ չեք մեքենայից։ Օրինական պահանջ եմ ներկայացնում։ Մեքենայից դուրս եկեք։ Այդպես օրինական պահանջ չկա, երկտասը։ Մեքենայից դուրս եկեք ասացի։ Օրինական պահանջ եմ։ Օրինական պահանջ եմ ներկայացնում, դուրս եկեք։ Ինչի՞ մեքենայից։ Մեքենայից դուրս եկեք։ Ես այս դե դուրս եկեք մեքենայից։ Ես քթեմ ուշքը։ Մեքենայից դուրս եկեք ասում եմ։ Կատես պահանջ, ավայ։ Մեքենայից դուրս եկեք ասում եմ։ Ինչի՞։ Վարորդը հնչեցրել է սպառնալիքներ և դիմել փախուստի։ Շարունակելով հետապնդումը, պարեկները նույն փողոցում կրկին հարկադրաբար կանգնեցրել են մեքենան։ Մի օրը սպասեք։ Մի օրը սպասեք ասում եմ։ Էլեմ կրկնում, պարոն ոստիկան, հարգանքով ենք խոսում, իմ հենց հանդեպ։ Սպասեք մի օրը։ Մի օրը սպասեք, իրար զրուցենք։ Ինչ զրուցենք։ Մի օրը սպասեք, իրար զրուցենք, էլի։ Մենք էլի ձեզ ճանաչում ենք, ամեն ինչ փոխադարձ է հարգանքը։ Մենք ձեր դեմ ոչ մի բան չունենք։ Գնացեք ձեր ճարայթան։ Սպասեք մի օրը։ Այդտեղ ջան, գնացեք այդտեղ ձեր ճարայթան։ Ոչ չունենք։ Ասում եմ մի օրը սպասեք, քերծելու գնացեք ձեր ճարայթան։ Սպասեք մի օրը։ Սպասեք։ Խնդրեմ մի ստեղծեք, մի օրը սպասեք։ Հա Պետրոսյան, սպասում ենք։ Վարորդը հրաժարվել է ենթարկվել Սթափության Աստյանի ստուգումից և սպառնացել է պարեկներին։ Վարորդը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Նոր Նորքի բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի աշխատակիցները օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Մերիի մաքսային կետ բաժնով Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն ներմուծված ապրանքը հայտարարագրվել է ոչ իր անվամբ։ 5 մեռնատար ավտոմեքենայով բերված ընդհանուր շուրջ 122,000 կիլոգրամ քաշով ապրանքը հայտարարագրվել է որպես ավիավառելիք ռեակտիվ շարժիչների համար։ Տեղեկատվության իսկությունը ստուգելու նպատակով վերոնշյալ ապրանքները բաց թողնելուց հետո մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից իրականացվել են հսկողական աշխատանքներ։ Արդյունքում հիշալ բեռնատարները կանգնեցվել են և այդ տրանսպորտային միջոցներում առկա նյութերից վերցվել են փորձանմուշներ և նյութերի իրական բաղադրակազմը։ Պարզելու նպատակով նշանակվել է նյութագիտական փորձաքնություն։ Համաձայն փորձաքնության եզրակացության հայտարարագրված ապրանքները չեն հանդիսացել ավիավառելիք ռեակտիվ շարժիչների համար, այլ հանդիսացել են գազոյլ, ինչը որպես հավելյալ բաղադրանյութ օգտագործվում է դիզելային վառելիքի բաղադրության մեջ։ Տնտեսվարող սուբյեկտն ապրանքներն իրական անվանումներով չհայտարարելով խուսափել է պետական բյուջե լրացուցիչ վճարման ենթակա մաքսային վճարներից։ Հաստի արդիվ մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածի հատկանիշներով կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Դեպքին առնչող նյութերը տրամադրվել են պետական եկամուտների կոմիտեի իրավաբանական վարչություն։ Շատ համեղ ու թարմ կրուասաններ են, ոչ մի տեղ ավելի համեղը չեմ կերել։ Գալիս եմ ուտելու մեկը, ուտում եմ երկու, երեքը, հլը հետս վերցնում եմ։ Տիկին Շամամի փոքրիկ սրճարանը հաճախորդներին կանչում է թարմ թխվածքաբույրով, հիացնում տեսական ու էսթետիկ գույներով, վերջնական կաշառում համերով։ На, Катяльчан, твоя любимая. О, ты вся моя любимая. Ой, спасибо тебе, моя хорошая. Փարիզյան անկյուն Վանաձորում քաղցրասերներն այսպես են ճանաչում հասցեն։ Արտադրամաս սրճարանի հիմնադիր Տիկին Շամամն էլ սիրում է կատակել։ Մակարոնն ու կրուասանը լինում են ֆրանսիական, իտալական, շվեյցարական ու վանաձորյան իր պատրաստածը։ Ուսում են շոկոլադե, մենք տալիս ենք անանասի ջեմով։ Դե մարդը չի փորձել անանասի ջեմով, մեկ էլ փորձում է, հասկանում է, որ դա իր ֆավորիտը։ Խոհանոցում իմպրովիզների սիրահարը երկար տարիներ, սակայն պատրաստել է միայն տանեցիների, հյուրերի համար։ Իր հոբին տանից դուրս բերել, բիզնես դարձնել համարցակվեց ուշ ընդամենը 1.5 տարի առաջ։ Բարթու անհնարին էր սկիզբը թվում, բնավորությամբ հաղթահարեց, հաղթեց։ Իրականում ես շատ լավատես մարդ եմ,
Դե որ լավատես չլինեի 55 տարեկանում չէի փորձի կյանքում իմ առաջին քայլերը անել։ 2 տարի առաջ որոշեց դիմելու մասնակցել Կին ձեռներեցներ կրթական դրամաշնորային ծրագրին։ Տանեցիներին դժվարությամբ համոզեց 3 ամսով բացակայել Վանաձորից գնալ Երևան ուսանելու։ Ձեռք բերեց համակարգչային գիտելիքներ, բիզնես կառավարում սովորեց, պատվով հանձնեց քնություններն ու խմբի լավագույն երյակում հայտնվեց, ստացավ դրամաշնոր։ Հենց այդ գումարով կարողացավ այս տարածքը վարձակալել, կահավորել ու զբաղվել երազանքի գործով։ Առավոտյան ժամը 7:30-ից 8:00 արդեն էստեղ եմ ունում, տուն եմ գնում երեկոյան երևի 10-ին, 11-ին, տնեցիները արդեն հոգնել են ինձ սպասելու, ճիշտը որ ասեմ, դե ես էլ բողոքում եմ, ասեմ, ես երկար տարիներ ձեզ եմ սպասել, հիմա էլ դուք ինձ սպասեք։ Պատվերները հիմա շատ են, խոհանոցում արդեն օգնականներ ունին։ Նույնիսկ մի ռուս երիտասարդի աշխատանքով ապահովել բազմատեսակ սուրճերի պատասխանատուն հիմա Կոստյանը և հրուշակագործուհին ժամանակ ունի տեսականին համալրել։ Անընդհատ աշխատում եմ նոր բույրեր, նոր համեր մտցնել իմ մենյուի մեջ, բայց միաժամանակ պահում եմ նաև ավանդականը։ Հիմա փորձեք այս հալվայից, դուք կզգաք, թե ինքը ինչ բույր ունի, տատիկի հալվայա ինքը։ Քանի որ հաճախորդներ նոր օրի ավելանում են, տարածքը նեղանում է, ժամանակն է ընդլայնվել, նոր աշխատատեղեր բացել։ Մի երազանք էլ ունի տիկին Շամամը, այդ մասին գիտեն մշտական հաճախորդները, գանձանակն է նաև հուշում։ Ճանապարհ դեպի Փարիզ, հիմա մենք գումար ենք հավաքում։ Մեծ է ցանկությունը փորձել ֆրանսիական մակարուներ համեմատել իր թխածի հետ, այս կոկետ քաղցրավենիքի պատրաստման նոր հմտություններ գաղտնաձերծել, նաև ծանոթանալ ֆրանսիական մշակույթին և ուղղակի զբոսնել սիրո և երազանքների քաղաքում։